Ոնչան, ուրեմն դες մի բան ասեմ, այն ինչ որ 21 թվականին փորձել են անել, հիմա այդ դասերը սովորել են, իրանց թվում է հիմա խելացի են, տենց ասում են լավ, հիմա մեր դեմքերով չեն կարող են արտակին ուժերն է հասկացել են, չէ, նոր դեմքերա պետք ներմուծել, մի մասը հստակ ծրագրով, մի մասն է մոլորված, իբր մոլորված կամ մոլորված, տենց համաճիկներ են բոլորը, տենց բան են ասում, են գիտեք մեր տենց բանկա, եթե գնում ես մեկի հետ, ընկերոջդ հետ, ասենք քայլում ես, միտեղ բակուն կռի վարեցիր, ասենք շատ եղան իրանք, կռվում ասենք քեզ ծեծեցին, ընկերոջդ թռա փախա. Ինչ ա լինում վերաբերմունքդ այդ ընկերոջդ նկատմամբ? Համապատասխան, չէ? Հիմա երբ որ այդ ընկերը որ այն ամենալավ ժամանակ, հեղափոխության այն ամենապիկին, առաջին շարքերում, բոլորին բրդբրթելով, առաջին պլան էր գալի, ասում էր ես ինձ պաշտոն, շատ լավ, այնի մեր թիմակիցն էր, մեզ տվում էր ամենայն դեպս, կուսակցություն դիմում գրեց, արագ, հետո ասենց գիտեք ինչ, սրանք ոնց որ պատեհապաշտ են, սրանք ամեն մեկը իրանց բանով են, խնդրով են զբաղված, անձնական խնդիրներով են զբաղված, բայց փաստը էնա, որ ընդամենը պատերազմից հետո, տեսա որ մի քիչ սենց խարխուլա մեր վիճակը, կարողացեց ուտենք հեսա, ու փախավ, ու հետ ա եղել փաստը, ու ոչ մեկ չի բարձրաձայնել դրա մասին, հիմա ես ուզում եմ կոնկրետ բարձրաձայնել դրա մասին, ու ոչ մեկ այդ սուտի արդարացումները թող չանի, որ սրանք վատն էին, սրանք սաղ վատն էին, մենակ ինքն էր լավը, այն մնացածի մասին չեմ խոսում, են որ ասում են երկիր պտի չունենան, կարճ ասած սա քաղաքական ընտրություններ ա, այո, եւ սա հենց սկսած մանկապարտեզներից, դպրոցներից, համալսարաններից, մեր բակերի բարեկարգումից, ֆուտբոլի դաշտերից, մեր երեխաների մասին ա, այն երեխաների ում ապագան կապված ա այս քաղաքի, այս երկրի հետ, ոչ թե նրանց, ում ապագան արդեն տենց դասավորած ա այլ քաղաքներում, այլ երկրներում, մեր մասին ա, ու մենք էլ սեպտեմբերի 17-ին այդ ընտրությունը ցույց ենք տալու իրան, ժողովուրդ ջան, որովհետև իմացեք, ամեն այդ կառուցվող մանկապարտեզում մենք ունենալու ենք նոր սերունդ, որը լինելու ա էլ ավելի ուժեղ, մեզնից ավելի ուժեղ, ու այն ինչ որ իրանք մտածում են, որ այս ընտրություններով քաոս են կարողանալու ստեղծել, էդը չեն կարողանալու անել, վստահ եղեք, մենք ոնց եկել ենք ձեր մոտ, նենց էլ գալու են, շարունակելու են գալու ձեր մոտ, եւ մի բան ենք ձեզ ասել այս քան ժամանակ, ջոնի ջան, ասել ենք, ասեք մենք տանենք, ասել ենք արել ենք, որոշ բաներ ասել ենք, դժվարացրել, դժվարայղել, բայց էլի առաջ ենք տանում, իմացեք էտել ենք անել, ու չի լինելու մի բան, որ դուք ասեք ու մենք վերջում առած չլինենք, հետևապես ժողովուրդ ջան, ասեք, արել!